Եվ 16 ճանապարհ է, այսինքն ինչ համալիր ծրագրեր կա, դու գիտեք, որ մարմնամարության ֆեդերացիայի բյուջեն շատ քիչ է, և բոլոր ծախսերը ՀԱՕԿ նախագահան վերցրել է իր վրա, և ՀԱՕԿ-ը կազմակերպի իրենց ուսումնամարզական հավաքներն ու միջազգային մրցաշարերի մասնակցությունն են, ընդհանուր նաև Եվրոպայի առաջնության մասնակցությունը, և Ռիոյում վերջի ուսումնամարզական հավաքը բնականաբար կանցկացնենք Ռիոյում, ինչպես նաև ծանրամարտի ֆեդերացիայի հետ, որտեղ ծանրամարտի ֆեդերացիան միակ ֆեդերացիան, որ արդեն կոմպլեկտավորված է, և արդեն գիտենք 5 տղաների և 2 աղջիկների ռեյտինգ ունենք. Եվ նույնպես հենց ուղիղ 3 վերջնական հաստատեցինք 16 թվականի որոցային պլանը հենց կոնկրետ Ռիոյի համար։ Անակնկալ չէր, որ ունենք հզոր մրցակիցներ, բնականաբար այն երկրները, որոնք միշտ, այսպես ասած, տոն են տվել միջազգային ասպարեզում, այդ երկրները ևս շարունակում են տոն տալ, և յուրախություն մեզ մեր սերանդափոխությունը, ինչպես դուք նշեցիք, իհարկե սերանդափոխությունը գնում է, ինչպես նորմալ յուրաքանչյուր առողջ կոլեկտիվում և կազմակերպությունում և հավաքականներում պետք է սերանդափոխությունը, և մեր երիտասարդները ցույց տվեցին, որ պատրաստ են և ունակ են բարձր պահել ծանրամարտի և Հայաստանի պատիվը համաշխարհային յուրաքանչյուր ստուգատեսում։ Պետք չէ մոռանալ, որ մեր մարզիկների և մարզիկների առջև դրված էր կարևորագույն խնդիր, մաքսիմում չափով վարկանիշ ձեռքբերել։ Թիմը նվաճել է 5 ուղեգիր, և բոլոր քաշային կարգերից կարող ենք 5 հոգի, 5 մարզիկ ներկայացնել, և քաշային կարգ կարող է լինի, որ ունենանք 2 մարզիկ։ Ցանկը հետևյալն է, այն երիտասարդները, որոնք մեկնել են աշխարհ առաջնության, գումարած Աղասի Աղասյան, Սմբատ Մարգարյան, Հակոբ Մկրտչյան։ Լավագույն 10-ը որոշել են մեր մարզական լրագրողները, և ես հարգում եմ իրենց որոշումը, եթե անձնական իմ կարծիքն եք ուզում իմանաք, ապա ես համամիտ եմ այդ տասնյակի հետ, ինչու բոլորին Հենրիկ Մխիթարյանի և Լևոն Արոնի, իրանք շատ մեծ մարզիկներ են և մեծ հեղինակություն են բերում մեր Հայաստանի Հանրապետության, բայց ես ևս մեկ անգամ պետք է կրկնեմ, և նորից կկրկնեմ, որ լավագույն տասնյակը որոշելը դա մարզական հաջողությունների և մարզական ձեռքբերումների ամփոփումն է տալու, և ոչ մեկ ինձ հակառակը չէ կարող համոզել, որ մեր այս տարի ֆուտբոլի ազգային հավաքականը ինչ-որ ֆանտաստիկ արդյունքներ է արձանագրել, որ մենք կարողանանք և կողմ լինենք, որ Հենրիկ Մխիթարյանը շատ լավ է ֆուտբոլ խաղում, շատ լավ ֆուտբոլ է խաղում Դորտմունդի Բարուսիայի կազմում, բացի պարում Դորտմունդի Բարուսիայի մարզական պատիվը, փառք ու պատիվ իրան, խնդիր չկա, մենք շատ ուրախ ենք, շատ շնորհավորում ենք, հպարտանում ենք, որ մեր հայ ֆուտբոլիստը գերմանիական ֆուտբոլի ակումբը շատ բարձր է պահում, իսկ ասո, խնդիր չկա, ես եթե այլ մրցանակ լիներ, օրինակ պրիզ Զրիցիցկիխ սիմպաթիի, չգիտեմ, կամ մարզ բանի հետ ավելի ճանաչված լինելու, Հայաստանի ճանաչված լինելու, ընդխնդրեմ, ես ինքս կքվարկեի, եթե իրավունք տային մեր հարգարժան լրագրողները մարզական, բնականաբար, իմ կարծիքով, որ յուրաքանչյուր տարի մենք պետք չի ես հարցը դարձնել ինչ-որ լայն քննարկման, որովհետև շատ պարզ է, մարզական արդյունքներ ենք մենք ամփոփում, իսկ մարզական արդյունքները դուք ինքներդ հաստատ ինձանից պակաս չգիտեք, ով ինչ արդյունքա արձանագրել։ 30 դեպքից 1-2-ից բացառությամբ բոլորը բողոքում են մրցավարներից, ու կապ չունի, մրցաշարը Բաքվում կլինի, թե եսիմ Իտալիայում, թե այլ մայրցամաքում, մենք մեկը առաջինը մրցավարն է մեղավոր, հետո մարզիչ ֆեդերացիաներն են մեղավոր, նախարարությունն է մեղավոր, օլիմպիական կոմիտեն է մեղավոր, հետո մարզիչներն են վերջում մեղավոր, ուստի ամենավերջում մարզիկները, բայց եկեք ուրիշ ձև վերլուծենք, չէ՞ որ մարզիչ, մարզիկ, իրենց պայմանները ստեղծված են, իրենք կարող են միայն, այսպես ասած, մեղամոներ գտնել են մարդկանց մեջ, որոնք չեն ստեղծել իրենց համար համապատասխան պայմաններ, բայց ես չեմ կարծում, որ այս պայդրությամբ մեր հենակետային որևէ մարզաձև գտնենք, որը այդ պայմանները չունի։